Ինչ է, այս կինը էս աղբամանը դրել ստեղ։ Էս աղբամանը, որ գալիս է մաքրելու այդ կինը, կամ լիֆտի մեջ ա թողում, կամ սենց դրել էստեղ։ Լիֆտի մեջ մեկ է տենում ես, մենակով ճամփորդում ա մեր աղբամանը։ Երևի խոսալով ա ընկնում հեռախոսով, մոռանում ա որտեղ ա թողել, ում որտեղ ա կորցրել։ Բարի լույս, ժողովուրդ, բարի օր ավելի ճիշտ։ Ասում եմ, չէ։ Դրել ա աղբի հետ սենց պետք ա ճամփորդեմ։ Մինչ Ես իմ մադամ ուրեմն հեռախոսով ինչ-որ մեկի հետ խոսում ա, սենց մտածում եմ ինքս ինձ, ասում եմ, այ մադամը ինքն ա, ես ինչ, ես Բելգիայում կարայի հեռախոսը դնեի ականջիս ու հյուր ընդունեի, ասեի, աշխատեի ու ամբողջ օրը հեռախոսը ականջիս դներ։ Ինքը ամբողջ օրը իր հեռախոսը ականջին իր համար աշխատում ա, հալալ այս կնոջը։ Մի խոսքով, ժողովուրդ, նենց հոգնած եմ, չեք պատկերացնի, որ ասում եմ, մեջքս վրայցս պոկվում ա, լիքը լվացք եմ արել, լիքը գործեր եմ արել, մազերս պետք ա ներկեի, չհասցրի, բայց ոչինչ, վաղը կներկեմ, արդեն Ալեքսիս գալու ժամանակն է, այսօր էլ չենք կարող զբաղվել այդ հարցով։ Գա երեխու հետ մի քիչ խաղանք, ստեղ պայմանավորվել եմ, այնտեղ վերևի շենքում, մի քիչ վերև էլի, որ գնում եմ, գնումներ եմ անում, այդ դրա այն, մի խոսքով, մոտ։ Ասեցին ժամը 5-ին այնտեղ երեխեքը իջնում են, այդտեղ էլ էլի սենց բան ունեն, կանաչ տարածք, ժամը 5-ից երեխեքը իջնում են այնտեղ խաղալու։ Հիմա եթե հասցնեմ, կգնամ այսօր, այսօր երկուշաբթի, երկուշաբթի օրերը Ջեսը երկրորդ հերթ դաս ունի, 6:30-ի կողմերը նոր գալիս է այդ ժամանակ տուն։ Եթե հասցնեմ, այդ ընթացքում 5-ից 5:30 կամ 6-ը մինչև կտանեմ, կխաղա, կգա, բայց եթե տեսնեմ չի հասցնում, ինքան դանդաղ ա ուտում։ Մինչև իրան թրիքը ուտի, էս կողմ, այն կողմ, կտեսնեմ համ էլ հոգնած ա, թե չէ, բայց որ երեխեքի հետ խաղա էլի։ Էս ինչ ընկա ոտքիս տակ, ընկնելու էի, գլուխս ջարդեի, մնայի անգլուխ։ Սա կգա ավտոբուսը, թող գա։ Դիմավորեմ տղուս, իրար հետ կդիմավորենք ու կտեսնենք, որ օրը ոնց կզարգանա։ Մեյքափ էլ չեմ արել, դեմքս լվացել եմ ու վարունգի կեղևը, վարունգ եմ մաքրել, կեղևը սենց քսել եմ դեմքիս, կրեմ բան, ոչ մի բան չարեցի, չնայած լավ կլիներ, որ դե ամեն դեպքում արև կա, արևին պաշտպանող, բայց ոնց որ թաց էր էլի, դեռ քսել եմ ու դուրս եմ եկել։ Ոչինչ, գնամ տուն, կլվացվեմ, այս փոշին էլի կնստի դեմքիս։ Կլվացվեմ արդեն, տանը մի թանեցնող մի բան կքսեմ դեմքիս։ Կարող ա գա որդուկը ինձ մի հատ լավ հարվածի ստեղ։ Չէ, բալամ, ես գնացի։ Լավ մնացեք, հաջողություն, ցտեսություն, ուրախ էի ծանոթության համար, բայ բայ։ Ուպս։ Գնացի, գալիս ա, հա, էլի։ Մի արի, մի արի, վախենում եմ քեզանից։ Մենակ էլ չի գալիս։ Կողքից напарник էլ ունի։ Բայց գալիս ա, ժողովուրդ, կարող ա մինչև վերջ գա։ Նկարում էի ուղղակի։ Իրուն կողիկ էր երևում։ Ուֆ, լավ ոնց որ մոռացա ոնց, չէ, էլի գալիս ա։ Մարդ մուրդ կա այստեղ, որ օգնություն խնդրեմ։ Վախեցա։ Գնաց։ Ուֆ, գնաց, ժողովուրդ։ Լավ պրծա։ Մի հատ որ տվել էր, սենց մռութով։ Չափախվելու էի, գնայի, ընկնեի էս կողմ, այն կողմ։ Not mean the real test. I mean like the test for learning. Test for learning ունեք, հա։ Դուք հեշտ թեստեր ունեք կյանք։ Ոնց որ համալսարանի ուսանողները այդքան թեստ չունեն, ինչքան որ դուք ունեք թեստ։ Test for learning, okay։ Հիմա պետք է պարապես տանը, հա։ Mommy, test. Դե տանը։ Գիտես նոր Վայ, ընկավ։ Նոր կովիկները եկել էին մամային պոզիկով խփելու էին, մաման գնար աջ ու ձախ։ Գիտես։ Կոտրվի։ Երեկվա գնացը ձմերուկը այդքան էլ լավը չէր, սենց սպիտակոտ է, բայց շատերը ասում են, որ ձմերուկը ոնց որ սեզոնը չի, ձմերուկը ամռանը պետք է գնենք, որ լավը լինի, համ քաղցր լինի ավելի, համ սենց չպատահի, բայց ճիշտն ասած, լավ մրգեր այս պահի դրությամբ չեմ գտնում, պետք է խոստովանեմ, դրա համար ինչ գտնում եմ, դա էլ գնում եմ, դե ձմերուկ սիրում ա երեխան, վերցնում եմ, մտածում եմ, դե շոգ ամեն դեպքում, ոնց որ պիտի որ աճի, բայց դե լավը չեմ ընտրել այս անգամ, ընկերներ ջան, նա ձմերուկ կտրեմ, նոր մորուքացել եմ։ Մրգերը ուտի, որ հետո արդեն ընթրի պարոն Ալեքսանդրը։ Ջեսը ուշ ա գալու, մինչև գա արդեն ոնց որ երևի, չգիտեմ, միասին կհասցնեն հայր և որդի ընթրել, թե ոչ, պարզ կլինի, տեսնեմ ինչքան արագ կուտի Ալեքսանդրը մրգերը, երբեմն լինում ա ժամերով ուտում ա, դրա համար կտեսնենք։ Հեռախոսի այս զրթիկն էլ որ գնել եմ, այդքան էլ հարմար զրթիկ չի, ճիշտն ասած, ինձ թվում էր, թե նույնից այս Ալեքսը ձեռը խփեց, պամադա սաղ սենց։ Ես ինչ էր պատմում ձեռքերով, ձեռքով, մատիկով շուրթերից վրայով տարավ։ Հա, կարճ է այս ընկերը, դրա համար, որ նկարում եմ, հեչ հարմար չի, իմը մի հարկ բարձր ա տանինը, ես որ ունեի, որ նոր էր եկել, ինձ թվաց աչքիս նույնն ա, նույնն ա, նույնն ա, բայց էս սրա որակը շատ ավելի, էս երկաթները բարակ են, քեզ թվում ա հեսա կոտրվելու ա, ու մի հարկ կարճ է, դրա համար նկարելու համար, հատկապես ճաշ, բան որ ուզում եմ պատրաստեմ, նկարեմ ձեր համար, այդքան էլ հարմար չի լինում, բայց դե նորը չեմ պատվիրի հաստատ, որովհետև համոզված չեմ ինչ կգա, ինչ չի գա, պետք է որակի հետ այստեղի յոլա գնամ, ընկերներ։ Դրա համար շատ հաճախ ինձ այսպես ավելի հարմար ա, որ սենց դուք առջևից տեսնում եք, ես այստեղից իմ գործն եմ անում, ասել խոսալով մեր գործը անում ենք։ Ամսի, նոյեմբեր ամսին Ալեքսանդրը մի հատ միջոցառում ունի, ասում ա անպայման ուզում ա մասնակցի այդ միջոցառմանը, տարեվերջյան ինչ որ հանդես ա լինելու, ինչ ա լինելու, շոր պետք ա պատվիրեն ծնողները, այսօր ոնց որ թե վերջնական օրն ա վճարման համար, հեսա ջեսը գա վճարումը անենք, 2700 քանի ռուպիա ոնց որ թե, ու մեկ էլ ինչ որ դահլիճի համար, դահլիճը էլ ինչի համար է այդ գումարը, հա, սնաքեր, բաներ, ինչ որ պետք ա ուտելիքներ պատվիրեն, ինչ որ տենց բաներ, էլի, տարեվերջյան համերգ ա, չգիտեմ, տարեվերջյանը ինձ թվում ա մայիսին պետք ա լիներ, բայց երևի դեկտեմբեր էլ չի, երևի դպրոցներն են վերջանում այդ ժամանակ իրանց, չեմ իմանում ինչ տարեվերջ ա, իմ համար տարեվերջյանը մայիսին են դասերը վերջանում, չէ, մայիսին սկսում ա, հունվար, փետրվար, մարտ, հա, երևի փետրվար, մարտ ինձ թվում ա, դա պետք ա լինի տարեվերջյան, բայց երևի արձակուրդ են գնում, դեռ ծանոթ չեմ էլի, ինչևէ, ժողովուրդ, այդքան ա, հələ պետք ա ծանոթանամ, տեսնեմ էդ ինչ, ոնց ա ստեղ։ Հեսա երկու շաբաթից դաս արձակուրդներ են, ճիշտն ասած, մենք մտածում էինք գայի Հայաստան, երկու շաբաթ ա, չգիտեմ իհարկե դեռ ոնց կստացվի, կգամ չեմ գա, բայց երկար ա ճանապարհը, դե պետք ա կամ էմիրություններով գամ, կամ չէ, էլի, երկու կանգառ պետք ա լինի, ուղիղ այդպես չվերջ չգիտեմ կլինի, թե չի լինի։ Մեկ մտածում եմ, մեկ էլ ասում եմ, կարող ա երկար լինի, ավելի շատ երեխեն հոգնի, հետո գա այդ ճանապարհներից դասի պետք ա գնա երկու շաբաթը, երկու օր ճանապարհ կգնանք, երկու օր հետ կգանք, 4 օրը անցավ, այնտեղ 10 օր ա մնում։ Չգիտեմ, տեսնենք, էլի, որ ասում ա, տեսնենք, թե Աստված ոնց կկամենա։ Տեսնենք ոնց կստացվի։ Ջեսի մոտ արձակուրդներ չկան, ինքը չի կարա գա, որ գանք ես ու Ալեքսը պետք է գանք։ Այդ ընթացքում էլ, բայց մտածում եմ, բա ինքը ուտելու հարցը ոնց է անելու, մենակ դե չի կարա ինչ որ բանը, ոչ, չի, հա, ժամանակ չի ունենա, էլի, գնա գնումներ անի գա, պետքա պատվիրի, դրսից ուտի, էդ էլ չգիտեմ, էլի, ոնց օրգանիզմը կտանի, արդյոք մենք օրինակ դրսում ինչքան որ կերել է, ինչ որ բան պատվիրել ենք, այդքան լավ չի զգացել հետո, չգիտեմ, դրա համար հապաղում եմ, մեծ կասկածանքների մեջ եմ, ժողովուրդ, շատ-շատ եմ ուզում գամ Հայաստան, բայց չգիտեմ ոնց կստացվի, տեսնենք։ Իսկ ձմերուկը թե պարոն Ալեքսանդրի համար, թե պարոն Ջեյմսի համար, եթե Ջեսը հանկարծ ուտի, Բելգիայում որ ձմերուկ էի առնում, ձմերուկով հյութ եմ սարքում, բլենդերով խփում եմ, սոկ ա դառնում, տենց կարող ա խմի, կորիզները պետք ա հանվեն պարտադիր։ Հայր և որդի, գիտեք, կորիզների նկատմամբ անտանելիություն ունեն, են որ խաղող ես գնում ու հա, Can I have watermelon too? Ստեղ բլենդեր չունենք, կյանք, մեծ հաճույքով կարող And from really small cake, they have. Հա, գնամ բլենդերա։ Չէ, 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 ձեռքեր I'm not even touch. Արագ գնացիր I'm ձեռքեր։ not touch at all. Հա, good որ you didn't touch։ Դե գնա ձեռքերդ լվացի, այդ դպրոցի այդ բլուզկի հետ նոր եմ լվացել այն բլուզկիկը, դժվար թե չորանա մինչև առավոտ։ Կարաս էդի արագ անես, բալես։ No. Այսօր ուրեմն դու միրգ չես ուտի։ Կյանք։ Հետն էլ մանր պետք է կտրատեմ մեջը, որպեսզի ոչ մի հատիկ կորիզ չլինի, որպեսզի շեֆերս ուտեն։ Այստեղ կար մի հատ։ Պապաս։ Բայց քաղցր է ձմերուկը, գիտես, Ալեքս։ Սառը, համով քաղցր, ջրալի։ Ինձ թվում է արժի արագ լվացվես։ Hello, Ալեքս։ Տանը մարդ չկա, Ալեքս։ Ալեքսանդրը տանը չի։ Ձայն բարբառո հանապատի։ Ո՞ւր ես, տղա ջան։ Ալեքս, դժվար թե մենք այսօր ինչ-որ տեղ գնանք, գիտես։ No, too much. Չէ, ձեռքերդ չես։ No, too much water. No, ձեռքերդ չես լվանում, հա։ Միրգդ ինչքան շուտ ուտես, այդքան ինչքան շուտ ձեռքերդ լվանաս։ Շորերդ էլ ինչքան շուտ փոխես, այ բալա։ Օճառով լվացում ես ձեռքերդ։ Դե հա, ապրես։ Դե այդ բլուզդ էլ գնա հանի։ Նրանց սիրուն բլուզ ճաշակով հագի, քո ճաշակով։ Տեսնենք ինչ ես, տեսնենք ինչ ես ընտրում։ Ճաշակը տարի ցույց տուր մեր աղջիկներին, տղաներին։ What? Տեսնենք ինչ ճաշակով բլուզ կընտրես քո շորերից, արի։ What? Լիքը շորեր ունես, տեսնեմ ինչ ճաշակով շոր։ Բոլորը սպասում են, որ ցույց տաս քո սիրուն շորերը։ Դե բա գնա արա։ Սպասում ենք։ Նամանավանդ այդ օղերը, որ իմ համար ընտրել ես, բոլորը ասում են, Ալեքսը էդ ինչ լավ ճաշակ ունի, շատ ապրի։ Ասում եմ, հա, Ալեքսը լավ ճաշակով է մեծանում, վաղը մյուս օրն էլ իրա կնոջ համար պիտի շորեր ընտրի, շոր ականջող։ Այս դժվար է, այսքանը ուտի պարոնը։ Ընտրեցիր, որ հագնես, վայ, էս ինչ սիրուն մայկա ընտրեցիր։ Էս ոչ մի անգամ չէր հագել դեռ, Բելգիայում ժամանակը չէր անում, ոնց որ մի քիչ կարճացել է։ Ստեղ էլ ոչինչ է ժամկետները։ Էս հիմա որ հագնի, տեսնեմ, բա։ I like. Հա, ես էլ եմ շատ սիրում։ I want to make it only to be like this. Հա, Only like this is very cool. Very cool. Like I'm going to Բայց չես dancing. Like you going to dancing? Ինչ պարելու տենց եք No, գնում։ to go to the gym. Ա, gym, հա, ոնց որ gym-ի շորեր են։ Շատ ճաշակով ես դու, շատ։ Very good։ Թե հարցնում եք, ձու եմ խաշել, մի քիչ սառի, վաղվա lunch-ի համար պետք է մտածեմ, թե ինչ եմ սարքելու։ Ձու կլինի, հետո էլի ինչ-որ բաներ կմոգոնեմ։ Mommy, you have to copy all of this into this test. Ինչի հետ իմ համար ա homework, կյանք։ Հա? Can you do? Of course no. Please. Յա, please-ը չկա, մոլես, էս քո համար ա տնային աշխատանք, մամայի համար չէ։ Կանադա, էս ո՞նց ա կոչվում այս տառը։ I forgot. Մոռացել։ Կանադայի տառը, Կանադա լեզվի, ոնց որ մեր Ե տառը չլինի, ժողովուրդ, մեծատառ։ And Կարող է Ե ա։ 6 to 10. No, 6 to 7. Ու սա միակ տառը չի, B, P, G, K, բոլոր այդ բաները ունեն իրանք այս Կանադայում, Հինդիում, Կանադայում հատկապես շատ-շատ ա նմանությունը։ Կանադան իրանց հին լեզուներից ա։ Wait, wait. Կանադան շատ-շատ հին լեզու ա, դրա համար հատկապես իրանք ոնց որ նաև ուզում են պահեն, էլի չեն փոխում, ուրիշ հենց Կանադա ուզում են որ խոսեն այստեղ, ուրիշ լեզվի հետ mix չեն անում։ Ինչևէ, շատ-շատ եմ նմանություն գտել մեր տառերի ու այդ արտաբերման մեջ։ Ամբողջությամբ համոզված չեմ, բայց ինձ թվում ա սրա մեջ մողես կարող ա մտած լինի։ Այս բաները ինքն ա հանում, ինչ որ մտել ա, չգիտեմ ինչ ա մտել, բայց Փակի էդ, Ալեքս։ Pepper. Էս տանենք դուրս։ Եմ իջնեմ, ասում եմ, եթե հանկարծ մեջ ինչ որ մողես բան լինի, կվախենամ, որ ոնց որ լիֆտում մենակ մնամ իրա հետ, այդտեղ փակ ա բալարի։ Այս տղաներին ասեմ, բացենք, ոնց են տնկում, գարեշանը, իրենք կիմանան ոնց պիտի անեն։ Ալեքսն էլ մասնակցի։ What police? Look at the dogs, you see? Yeah, dogs, they are playing, you see? Giving from shopping, no? Sorry? Shopping mall. Yeah, They are giving. But not to everyone. They were giving to some people. Maybe. It's so. Oh. Vegetable, man. Oh. Ganesh Baba. Yes. This vegetable. So this is just a Ganesh. Ah, okay. So I can put it in a home. Ah. I thought it is a plant. You can put it. Be careful. Huh? Just it is Yeah. See? Vegetable is. Yeah, I will put it in here. Okay. And I will put this. Ah, okay. So I will do it in a balcony. I will put it. Ah, okay. Thank. Oh, it's heavy. Ah, it's heavy. Okay. I thought it is a plant, so I have Yeah, to. That's why I brought it. I'm sorry. Okay. No problem. Այստեղ բալկոնում որ գա բան կանենք, այս հողը հողի մեջ կտնկի, այս բան էր, ոսպ էր։ Չէ՞։ Այստեղ ոնց որ լոբի է, այս չգիտեմ ինչ ա, պետքա տնկվի, կտնկենք, թող ջրի, գնում ա դրսում ա ջրում, ինձ մի հատ երևի թե աման հարկավոր կլինի, եթե հասցնեմ այսօր կիջնեմ աման կգնեմ, էս էլ սենց թող մնան սենց ստեղ, սենց։ Այս Գանեշայի քիթը դեպի ձախ ա։ պետք է աջ լիներ։ Եթե չեմ սխալվում, եթե ճիշտ եմ հիշում, դրսում, ինչ որ հաստատություններում, օֆիսներում քիթը ձախ պետք է լինի, սենց ես որ նայում եմ էլի դիմացից, իսկ եթե աջա թեքված, էդի տունը պետք է դնեն։ Գանեշան իրանց ուսման, դպրության աստվածն է։ Ես այդպես եմ հիշում։ Գուցե ինչ որ մի բան մոռացած լինեմ դպրության, ուսմանը հաստատ, կարող է էլի ինչ որ բաներ լինեն, լավ, ինչևէ, սենց կթողեմ, այս ծղոտները տեսնում եք, չէ՞։ Սենց հանում ցաք ու ցրիվ էր անում, ինձ թվում է այդ բանն էր, մողեսա մտնում էր, հələ ուր ա տարել հասցրել, կամ ինչ որ ուրիշ կենդանի, չգիտեմ ինչ կենդանի ա, իրիկունը գալիս ա, այդ մեջից տուփից հանում, վախենում էի դրա համար, մտածում էի կարող ա օձել լինի, դրա համար տարա ներքևում բացենք, էլի։ Այսքանը լավ, ընկերներ։ Տեսնում եք, թե ինձ այս Գանեշան որտեղից, վերջին անգամ կհիշեք, որ գնացել էի Լուլու գնումներ անելու, M5 այդ բանը, մոլը, մոլում տվեցին։ Աղջիկը ասեցի, չէ, տուփը ցույց եմ տվել բերելուց, բայց ալիքում շատ-շատ նոր հետևորդներ ունեմ, ողջունում եմ բոլորիդ, իրենց համար էլ որ այդպես հարցական չմնա, թե Լյանային Գանեշան որտեղից, նվեր էր այսպես։